Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամայանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Մեր զրույցը սկսենք ՀԱՊԿ շրջանակներում զորք ուղարկելու, Ղազախստան զորք ուղարկելու թեմայից։ Հայաստան Դաշինքը դիմել է Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովին և Պաշտպանության Հանձնաժողովին, որպիսի արտահերտներից գումարվի այս թեման քննարկելու համար։ Ինչ է քննարկելու, ինչ թեմատիկայի շուրջ է գնալու խոսքը և ինչ կա այստեղ քննարկելու այն դեպքում, երբ որ ասենք արդեն Ղազախստանից այդ խաղապա ուժերը հետ են գալու։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, նախատեսվում է, որ արդեն իսկ պետք է սկսվի աստիճանաբար Ղազախստանից զորքերի շուրջ 5000 թվով զինվորականների դուրս բերումը, բայց դրանից հարցերը չեն փակվում, չեն ավարտվում և դրանով հարցերը չեն պարզաբանվում, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում և մասնավորապես Նիկոլ Փաշինյանի կայացրած որոշումների հետ կապված, այսինքն, եթե անգամ մեր զինծառայողները բարեհաջող աստաստա վերադառնան Հայաստանի Հանրապետություն, բազմաթիվ հարցադրումներ կան, որոնք մենք ուղղելու ենք այս իշխանություններին, և այո, դուք ճիշտ նկատեցիք, որ մենք դիմել ենք երկու հանձնաժողովներին, նաև իրացնելու վերահսկողական մեր գործառույթները։ Տեսեք, այդպես էլ հասկանալի չդարձավ, թե Նիկոլ Փաշինյան օրինակ որոշումը ինչպես է կայացրել, ում հետ է խորհրդակցել, ինչից ելնելով է նման հապճեպ օրինակ որոշում կայացրել։ Արդյոք ազգային ժողովի համաձայնությունը պետք չէր այս ամենի համար։ Օրենքում փոփոխություն տեղի ունեցել համաձայնությունը պետք չէ, բայց դրանից նորից եմ կրկնում, հարցերը շարունակվում են չպարզաբանված մնալ։ Այսինքն մենք մեր վերահսկողական գործառույթները այդուհանդերձ պետք է կատարենք։ Եվ նորից եմ կրկնում, ինչու էր Նիկոլ Փաշինյանը որոշել, որ Հայաստանից ևս հայ զինծառայողներ պետք է գնան Ղազախստան, ինչպես է այդ որոշումը կայացրել, ինչպես ստացվեց, որ Հայաստանի Հանրապետության դեպքում, երբ ադրբեջանցի զինծառայողները ներխուժում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, ՀԱՊԿ մեխանիզմները գործուն չեն, ինչպես նկատել էր անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, իսկ օրինակ Ղազախստանում ներքաղաքական իրավիճակը մեղմելու համար պարզվում է ՀԱՊԿ մեխանիզմները գործուն են։ Եթե ՀԱՊԿ մեխանիզմները այդքան գործուն են, ինչպես նկարագրում է անվտանգության խորհրդի քարտուղարը և ասում է, որ ՀԱՊԿ պատմության մեջ մենք առաջին անգամ ցույց տվեցինք նաև դրանց գործուն լինելը, դա են ասում իրենք, ինչու հիմա չեն աշխատեցնում, ինչու հիմա չեն աշխատեցնում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ներխուժած ադրբեջանցիներից տարածքը մաքրելու համար։ Ինչու հայ զինծառայողները պետք է գնան Ղազախստան, բայց նույն ՀԱՊԿ զորախումբը, զորամիավորումը չպետք է գա Հայաստանի Հանրապետություն և ադրբեջանցի զինծառայողներից, նորից եմ կրկնում, ազատելու տարածքը, ներխուժումը փաստորեն չեզոքացնելու համար։ Ինչու՞։ Բայց դրա համար պետք է նախ դիմեն, չէ՞, ՀԱՊԿ-ին, որպեսզի գա։ Դուք կրկին ճիշտ դիտարկում եք անում, Նիկոլ Փաշինյանը այլ հոդվածով էր դիմել ՀԱՊԿ-ին, ադրբեջանցիների ներխուժումից հետո, Սև լճի, այո, տարածք ներխուժումից հետո, ձեր դիտարկումը ամբողջությամբ կիսում եմ, Ղազախստանի նախագահ Տոկաևը շատ ուղիղ հոդվածով է դիմել, կոնկրետ աջակցության հոդվածով էլ դիմել, և նաև դուք նկատեցիք, որ հիմնական փաստարկը բերվում էր ահաբեկիչների հանգամանքը և ահաբեկչության վտանգը։ Մենք Արցախյան պատերազմի ժամանակ, երկրորդ պատերազմի ժամանակ բարձրաձայնումներ, հրապարակումներ արվում էին, չէ՞, որ ահաբեկիչ, այո, նաև իրենք էին անգամ այդ փաստերը հրապարակում, որ ահաբեկիչներ կան, ահաբեկչությունը հնարավոր, որ իրականացվի, նաև ինչ որ փուլում, նաև արդեն Հայաստանի Հանրապետությունում, չէ, բայց այդ հոդվածով Նիկոլ Փաշինյանը չդիմեց ՀԱՊԿ-ին։ Այս բոլոր հարցերը պարզաբանումների կարիքներ ունեն, որի համար նաև մենք պահանջել ենք հանձնաժողովի նիստեր։
Mius himnavorumă cam pacearabanuțiune, cam artarațiume, ce ghite în bunți care le zeva chiar pe laita amenince. Ai nevoie să-și hanuțiunele asumen de menking, hapka, nahagao, evcein, caloch, hocin dotel, vorpisi, hapka, ciracanasni, irgor zaruitnere, gazastani, nahagai, dimumi himnavora. Տեսեք, ես շատ ուրախ եմ, որ եթե իսկապես իշխանությունները այդ ողջախոհությունը եւ այդ պետականապետ, այսպես ասած, դիրքորոշումը սկսել են որդեգրել եւ այդքան հասունացել են, իհարկե չեմ կարծում, որ դա այդպես է, պարզապես փորձում են իրենց արդարացնել ընդդիմությունից կամ լավ կոնկրետ մասնավորապես Հայաստան դաշինքից. Որևէ մեկը չի ասել, որ Հայաստանը, առավել ևս երբ ստանձնել էր այդ կառույցի նախագահությունը, մանավանդ երբ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր եղած ժամանակ բավականաչափ հասցրել էր արդեն ծաղրել եւ վարկաբեկել ՀԱՊԿ-ը, իշխանություն արդեն եղած ժամանակ հասցրել էր ամբողջությամբ վարկաբեկել այդ կառույցը, կալանավորելով ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին, հիմա մենք բնականաբար կողմ չէինք լինելու, որ հերթական անգամ իշխանությունները, կրկնում եմ, առավել եւս երբ ստանձնել էր այդ կառույցի նախագահությունը, խաթարեր ՀԱՊԿ աշխատանքներին, բայց մենք ասում ենք, որ մենք չենք կարող, Հայաստան դաշինքը չէր կարող կողմ լինել, որ հայ զինծառայողներ ուղարկվեին Ղազախստան, կրկնում եմ, ներքաղաքական կյանքը կյանքում հանգուցալուծում մտցնելու համար, որովհետև այո, նշվում է, որ ահաբեկիչներ կային, չգիտեմ, Տոկաև անգամ 20,000 թիվն էր հնչեցնում, հետո այդ գրառումը հանում էր, դրա համար դեռ պետք է բավականաչափ ամեն դեպքում փաստեր ներկայացվեն եւ նաեւ ակնհայտ է, որ նաեւ միջազգային կառույցներն են ըստ էության պահանջելու նաեւ արևմտյան թևի նկատի ունեմ պահանջելու ըստ էության նաև, որ այդ ապացույցները ներկայացնեն ահաբեկչության եւ ահաբեկիչների, Հայաստանի Հանրապետությունը չպետք է խաթարեր շարունակելով միտքս ՀԱՊԿ-ի գործունեությունը, խոչընդոտ չպետք է այո հանդիսանար, բայց չպետք է հայ զինծառայողներին ուղարկել Ղազախստան, այսինքն զորախմբի մեջ չպետք է լինեին հայ զինծառայողներ եւ դրա համար բավականաչափ փաստարկներ գույցն այն մեր իշխանությունների համար։ Կարծում եք Նիկոլ Փաշինյանը կարող էր ոչ ասել։ Տեսեք, միայն դե Նիկոլ Փաշինյանը չէր, որ ասում էր, հայոց դիվանագիտությունը կոշիկ լիզողի դիվանագիտություն է եղել, եւ եթե չեմ սխալվում, նաեւ Լավրովին էլ Հայաստանի եղանակային շոկ պայմաններին հարմարվելու կոչ էր անում, ենթադրվում է, որ ամենալեգիտիմ, ամենաժողովրդական ժողովրդի ծոցից դուրս եկած, չէ՞, իրենք նաեւ հրճակում են իրենց որպես ժողովրդավարություն, բաստիոն, առաջամարտիկներ, չգիտեմ, ժողովրդավարության պարզում է օրանը Հայաստանի Հանրապետությունում է ստեղծվել 18 թվականի իշխանապողությամբ, չէ՞, երբ որ իրենք այս բոլոր հայտարարությունները արել էին եւ հետո ընդամենը 1 ամիս առաջ մասնակցում էին Բայդենի կազմակերպած հանուն ժողովրդավարության գագաթնաժողովին, որտեղ միայն Հայաստանի Հանրապետությունն էր ՀԱՊԿ անդամ երկրներից նկատի ունեմ եւ առհասարակ տարածաշրջանում ընդամենը 1-2-ն էին եւ քո ՀԱՊԿ անդամ գործընկերներից որևէ մեկը չկար, չկար Ղազախստանը, չկար Ռուսաստանի Հանրապետությունը, անգամ Չինաստանը չէ գոյություն չունի եւ մենք դրա համար ենք ասում Չինաստանը դեմել էր ուղված այդ հանը, դա նկատի ունեմ, հասկանում եք, այսինքն դու մի ամիս առաջ, այսինքն դու 1 ամիս առաջ մասնակցում ես մի համաժողովի ժողովրդավարության, չգիտեմ, ինչ որ ելույթ ես ունենում եւ այլն որտեղ հրավիրված չեն նույն Ռուսաստանը, Ղազախստանը որպես բռնապետական ռեժիմների, չէ, երկրներ եւ հետո 1 ամիս հետո հայ զինծառայողներ, ռուս զինծառայողներ, ես քո որոշմամբ, փողոցով եկած իշխանության որոշմամբ հայ զինծառայողներ, ռուս զինծառայողներ ուղարկվում է զորախումբ, մի ամբողջ զորախումբ է ուղարկում Ղազախստան ներքաղաքական իրավիճակը հանգուցալուծելու համար։ Դրանից առաջ Սիրիա էլ էր ուղարկել Նիկոլ Փաշինյանը։ Այո, դրանից առաջ Սիրիա էլ էր ուղարկել, դուք հիշում եք, երկար ժամանակ այդ հարցը քննարկվում էր, բայց ժողովրդի իշխանություն Նիկոլ Փաշինյանը, կոշիկ չլիզողի փր Նիկոլ Փաշինյանը եկավ եւ նաեւ զորախումբ ուղարկեց, այո, Սիրիա, այլ խնդիրներ նաեւ մեր համար ստեղծել։ Եթե կարի շարունակեմ, ինչու՞ չպետք է ուղարկեր։ Եվ եթե մենք լինեին, շատ ուղիղ ասում եմ, նաև այս հարցադրումը ես նկատում եմ, որ ութում կա, բա որ Քոչարյանը լիներ, չէր ուղարկի, ոչ, չէր ուղարկի։ Շատ ուղիղ տեքստով առանց քաղաքական սեթևեթանքի ասում եմ, չէր ուղարկելու։ Որովհետև ի տարբերություն այս իշխանությունների ունի
քաղաքական, մարդկային, տղամարդկային արժանապատվություն, որովհետև երբ Տոկաևը շնորհավորում է նոյեմբերի 9-ին Ալիևի խաղաղության հաղթանակի օրվա կապակցությամբ, հաղթանակի օրվա կապակցությամբ եւ շնորհավորում է տարածքային ամբողջականության վերականգնում, ինքնիշխանության վերականգնում, պետականության ամրապնդում, դու փաստորեն պարզ մարդկային, քաղաքական չեմ ասում, լավ, տղամարդկային փաստորեն արժանապատվություն չունես, ասելու, որ ես չեմ խոչընդոտի աշխատանքներին հապկի, բայց ես չեմ կարող հայ զինծառայող ուղարկել Ղազախստան, պարզապես չեմ կարող ուղարկել։ Եվ նաև Զանգեզուրյան միջանցքի մասին է բազմիցս խոսել, Ղազախստանը, Տոկաևը, այսինքն դու անունը ինչ է իր դրել։ Հետո անկեղծացավ Արմեն Գրիգորյանը, անունը ինչ է։ Անունը նա է, որ երբ որ մեզ մոտ կարիք լինի մեր քաղաքական իրավիճակը հանգուցալուծելու, մենք ակնկալում ենք, որ հապկը նույն արձագանքը կտա մեզ, ինչ որ ինչ մենք տվեցինք, ես չեմ բացառում, գիտեք, Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը պահելու համար բաց նամակով, փակ նամակով, ուղիղ տեքստով անգամ պատրաստ է Էրդողանի հետ համագործակցել եւ նաեւ Ալիևի հետ համագործակցել, եւ մենք այս ընթացքում բազմիցս տեսել ենք այդ համագործակցությունը։ Հիշեք միայն այն, երբ որ պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը հանդես եկավ հայտարարության նոյեմբերի 9-ից հետո, Թուրքիայից շատ ուղիղ տեքստով հայտարարեցին, որ եթե փորձանեք հեռացնել Նիկոլ Փաշինյանին, մենք խառնվելու ենք, մենք իրավիճակը սասանելու ենք սահմանին, մեկ է Լևոն Տեր-Պետրոսյան ժամանակ էի դեպ դա եղել, նման նախադեպ եղել, այո, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, երբ թուրքերը ուղիղ տեքստով ցույց են տվել, որ իրենց պետք է այդ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, այսինքն մեկ նախադասությամբ, եթե դիրքորոշումը մեր ձևակերպելու լինեինք, եթե մենք լինեինք իշխանության, նախագահ Քոչյան դեպքում չեր խաթարվի հապկի իհարկե գործունեությունը, բայց հայ զինծառայողը թողած Հայաստանի Հանրապետության սահմանը բաց, դու գիտեք, շատ չեմ ուզում խորանալ եւ նկարագրել, թե այսօր ինչ իրավիճակ է նաեւ մեր սահմաններին գտնվում։ Այո, փաստերը նաեւ տեսնում ենք, ինչ պայմաններում են մեր զինծառայողները նաեւ իրենց ծառայությունը իրականացնում, գնալ եւ Ղազախստանում փորձել ներքաղաքական իրավիճակ հանգուցալուծել, սա նաև ուշագրավ էր խիստ, ես ենթադրում եմ կխոսենք, կամ հուսամ կխոսենք նաև մարտի 1-ի համատեքստը։ Այո, համեմատականներ անցկացվում են 2008 թվական եւ 2022 թվական Ղազախստան, եւ շատ դեպքերում կոգնիտիվ դիսոնանս է առաջանում Նիկոլ Փաշինյանի գործողությունների առումով, հա՞։ Մի դեպքում բանակը ներգրավված էր պետական հաստատությունները պաշտպանելու, հա, ինչ հիմա Նիկոլ Փաշինյանը անում է Ղազախստանը։ Այո։ Եվ Նիկոլ Փաշինյանը վերջին 10 տարուց ավել քննադատում էր այդ հանգամանքը, որ բանակը օգտագործվել է այդ նպատակով, հիմա ինքը նույնը անում է շատ մեծ ճանասիրությամբ Ղազախստանում։ Սա ինչ է, երկվություն է քաղաքական, մարդկային, ճան հասկանալի։ Նաև սոցիալական ցանցերում կատակում էին, որ սյուրռեալիզմի հիմնադիրները կնախանձեին Նիկոլ Փաշինյանին վստահաբար։ Տեսեք, իհարկե ձեր դիտարկումները տեղին են, եւ նաև այս ընթացքում շարունակ այդ զուգահեռներն էին անցկացնում։ Նիկոլ Փաշինյանը մարդ է, ով 2008 թվականին կազմակերպիչներից է մարտի 1-ի ըստ էության, եւ նաեւ դատապարտվել է դրա համար, հետո իհարկե համաներումով ազատ արձակվեց։ Չի էլ արդարացվել։ Այո, չի էլ արդարացվել, դա շատ կարևոր, այո, հանգամանք է, որ չի էլ արդարացվել, պարզապես, այո, համաներումով ազատ է արձակվել։ Դուք հիշում եք նրա հայտարարությունները, որ իր հոգին փառավորվում էր, երբ որ ոստիկաններին, այո, ասում էր, ձերք է տակ, ինչ ունեք, դրանով կոչ էր անում պայքարել ոստիկանների դեմ։ Դուք հիշում եք, երբ Սամվել Ալեքսանյանի հայտնի խանութը թալանում էին, ասում էր, սա մեր առաջին ավարն է։ Հիմա ես ուզում եմ հարց տալ ձեզ, արդյոք ինչպես մարտի 1-ի Հայաստանում, այնպես էլ 2022-ի Ղազախստանում նույն մասշտաբները, այո, չեմ քննարկում, նույն
ոստիկան հարվածող, մեքենա այրող, խանութ թալանող նույն ցուցարարը չի եղել։ Մասշտաբների առումով, այո, տարբերությունը առելի է։ Շատ էլ մի քիչ կարող է տարբերեն, բայց ամեն դեպքում։ Տեսեք, եթե ես վստահ եմ, եթե նախագահ Քոչյանը հապաղեր իր գործողություններում, ուշ աներ այն ինչ աներ, բայց նաև այսօր կա այդ առողջ քննադատությունը, որ դեռ մի բան էլ ուշացել է իր ֆունկցիաների, գործառույթների կատարման հարցում։ Եթե ուշացներ իր գործողությունների կատարման հարցում, կրկնում է, մենք շատ ավելի վատ պատկեր կունենայինք Հայաստանի Հանրապետությունում, քան 2022 թվականի Ղազախստանում էր։ Եվ հիմա մարտի 1-ի կազմակերպիչ, մարտ ու հոգին փառավորվում էր ոստիկաններին, երբ որ հարվածում էին, այդ մարտը եւ մարտ, ով 2018 թվականին փողոցով եկավ իշխանության, ով իդեպ նույն ինչ ոչ ահաբեկչական ակտ իրականացրեց, ես չեմ վախենում այս ձևակերպումները անելուց, մարդ, ով 2018 թվականին ներխուժեց ռադիոտուն, գիտեք, ռադիոտունը մեր հարևան Պետրոսի խանութը չի, հատուկ պահպանվող, այո, ինքը հատուկ պահպանվող օբյեկտ է, որը ենթադրում է հավելյալ պաշտպանություն, եւ առնվազն ընդհուպ կարող էին միջև կրակել ներխուժման համար, որը չարվեց, այո, ընդհուպ կարող էին կրակել այդտեղ, չենթարկվելու համար, դրա համար եմ ասում, ռադիոտուն, հեռուստահանրային հեռուստաընկերություն ներխուժումը, դրանք հատուկ պահպանվող օբյեկտներ ներխուժումը, իդեպ ահաբեկիչները մեծ իրենց ձեռագրի մեջ հատուկ տեղ է ընդգրկված հենց այդ օբյեկտներ ներխուժելու եւ, չգիտեմ, տարատեսակ ուղերձներ, իրավիճակը խաթարող տարբեր ուղերձներ նաեւ Ղազախստանում մի հեռուստաընկերություն ներխուժեցին ու նույն պատմությունը։ Այո, ներխուժեցին, բայց այդտեղ որևէ ուղերձ, որևէ բան չեղավ։ Դրա համար եմ ասում, շատ ահաբեկիչներին բնորոշ գոնե հեռուստաընկերություն ներխուժելու մասով չէր, բայց Նիկոլ Փաշինյանը մտավ։ Դուք հիշում եք, որ եթեր էր պահանջում, այսինքն բոլոր բնութագրիչները ահաբեկչությանը բնորոշ կան, բայց ինքը նաև 2018-ին չէ այդտեղ չձերբակալվեց, չէ անմիջապես, չէ կալանավորվեց այդտեղ։ Նկատի ունեմ այն ամենը, ինչի դեմ հիմա այդպես ջանասիրաբար պայքարում է Նիկոլ Փաշինյանը, արել է 2008 թվականին, չի հաջողացրել, եւ արել է 2018 թվականին, ցավոք իր մոտ հաջողվել է։ Եվ հիմա ժողովրդի իշխանություն, հանուն ժողովրդավարության գագաթնաժողովին մասնակցող որպես ժողովրդավարության բնորան, ժողովրդավարության բաստիոն Նիկոլ Փաշինյանը մի ամբողջ որոշում է կայացնում, մի ամբողջ զորախումբ ուղարկել Ղազախ ժողովրդի դեմ։ Ես կրկնում եմ, երկրորդական են այդտեղ ահաբեկչություն եղել է, չի եղել, իսկապես ահաբեկչական ակտեր նախատեսված էին, թե նախատեսված չէին, դրանք դեռ պետք է քննվեին, բայց միայն այս պատկերը բավական է, եւ նաեւ, այո, բանակի մասով էլ դուք ճիշտ եք հիշում, Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ քաղաքական կապիտալը կառուցել է եւ քաղաքական կապիտալը իր համար կառուցել այդ թեզերի վրա, որ եւ նաեւ որքան այսպես զգարների վրա մարդկանց աշխատում էին, չէ՞, ասում էին, հայ ժողովրդի դեմ բանակ հանեցին, չէ՞, Արցախից զորք բերեցին, Արցախից զորք բերեցին, այո, զորք բերեցին, տանկ հանեցին ժողովրդի դեմ, հասկանում եք, հիմա կրկնում եմ, նորից եմ կրկնում, կարող է կրկնություն թվալ, հիմա այդ նույն Նիկոլ Փաշինյանը, ով մեղադրում էր նախագահ Քոչյանին երկրում սահմանադրական կարգը պահելու եւ թույլ չտալու հեղաշրջում, իդեպ գունավոր հեղափոխության առաջին փորձը տարածաշրջանում եղել է, չասեմ առաջին, բայց 2008 թվականին, այո, հերթակա, առաջիններից, լավ, այսպես ձևակերպեմ, առաջիններից նաև եղել է 2008 թվականի Հայաստանի Հանրապետությունում, եւ հիմա այդ նույն Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, իր կողմից ինքներ Նազարբայևին, ինքներ Ղազախստանը բնութագրում որպես բռնապետական, չէ՞, ռեժիմ, ոչ միայն Ղազախստան, Արմեն Գրիգորյանը ես հիշում եմ, երբ որ ՀԿ սեկտորում էր աշխատում, օրու մեջ Ազատություն ռադիոկանին հարցազրույց էր տալիս, ասում էր, այդ ծերուկի իշխանությունից Ղազախստանը, հենց այդ բարերով ինքը բնութագրում էր, իսկ հիմա այդպես կեցվածքով
Zic, nestați himnavorum, ef, megnabanume, te inciu, hai zin zaraioga, pe ce gnar Kazahstan. Ide, hatka nșakane, vor Nicol Pașinian, ai mega drank, ne revoli vela inca capital, cu takies, ca la kakan, e veșcum, hangeți resnele, nici nimă meg testumeng. Iar cu azar tas nu tis, mice, ksan, iar cu tvakane, marti mechi Gorțov, voleve nor bața ai tum, nor hangamang, neș, cica dar vel, ef. Պետք է իգիտություն ընդունենք այն դատավարությունները, որը տեղի ունեցել 2008-2009 թվականներին։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր Քոչյանին սահմանադրական կարգ տապալելու մեջ, մարազմատիկ, չէ՞։ Նախագահը ինչպես կարող է տապալել սահմանադրական կարգը, չէ՞։ Անկամ մեղադրանքներ մարազմատիկ, եւ անկամ մեղադրանքը 10 անձանց սպանությունների մասով չէր, որովհետեւ այդտեղ Նիկոլ Փաշինյանը շատ ոչ մի բան մեղավորություն ունի, չէ՞։ Հիմա ստացվում է Նիկոլ Փաշինյանը տրամաբանությամբ իր Արտուր Դավթյանի գլխավոր դատախազ տրամաբանությամբ, Սասուն Խաչատրյանի տրամաբանությամբ, ստացվում է ինքը գնացել էր Ղազախստան, որ օգներ Տոկայևին տապալել սահմանադրական կարգը։ Շատ սյուր է, իսկապես սյուր է, հասկանում եք։ Հիմա սա ինչով է բացատրվում, հա, եթե վերլուծական մոտեցում ցուցաբերենք, Նիկոլ Փաշինյանը Հայաստանը կամ իդեմս Նիկոլ Փաշինյանի այնքան է կորցրել սուբյեկտայնությունը, այնքան ինքը քաղաքական գործոն չէ, այնքան է, երևի կարելի է այդ բառը օգտագործել, հպատակված, հա, արտաքին ուժերին, որ արդեն Հայաստանի շահը մի կողմ, իշխանությունը պահելու այդ ձգտումը մյուս կողմը, եւ որը կերակշռում է ըստեյության, հա, երկրորդ կողմը, բացառապես դրանով է առաջնորդվում։ Միանշանակ, Նիկոլ Փաշինյանը պարզապես փորձում է պահել իր իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ես նորից եմ կրկնվում, սատանայի հետ էլ կհամագործակցի։ Իրեն ով ինչ ասի, ինքը պատրաստ է համագործակցեն։ Նույն, չգիտեմ, Թուրքիայի հետ հարաբերությունների մասով, այս բանակցների ինստիտուտը, նույն շուտով տեղի ունենա այդ հանդիպումը։ Այո, բոլորի հետ նա պատրաստ է համագործակցել։ Այո, հունվարի 14-ին նախատեսված է բանակցների առաջին հանդիպումը։ Ես հարցում եի ուղարկել արտաքին գործերի նախարարությունի դեպ, որ հստակեցում մտցնվեր, թե ի վերջո երբ է ձեռք բերվել բանակցների ինստիտուտ ներդնելու այդ որոշումը, չէ՞, որովհետև մենք Չավուշօղլուից իմացանք, որ բանակցների ինստիտուտ է ներմուծվելու, թուրքական մամուլը հրապարակեց ամբողջ ճանապարհային քարտեզը, թե ինչ են անելու այդ բանակցները ընդհուպ միջև այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի բացում մայիս-հունիս ամիսներին, եւ նաեւ հետաքրքրում է, թե երբ է ի վերջո ձեռք բերվել այդ պայմանավորվածությունը։ Ձեր հարցի պատասխանը տիպիկ բնորոշումն է, որ Նիկոլ Փաշինյանը սատանայի հետ էլ կհամագործակցի իր իշխանությունը պահելու համար։ Եվ ի պատասխան իմ հարցադրումների, թե երբ է այդ որոշումը կայացվել, ինչ հանգամանքներում է կայացվել, գիտեք ինձ ինչ էին պատասխանել արտաքին գործերի նախարարությունից, որ դա տեղի ունեցել ռուսական կողմի միջնորդությամբ։ Բայց այստեղ հարց է ծագում. Եթե փաստորեն եւ նկարագրած էր պատասխանի մեջ, որ հայկական կողմը նման որոշում է կայացրել, թե այդ որոշումը որտեղ է կայացվել, երբ որ Հանրապետության հրապարակը ագորա էր եւ հայ ժողովուրդը պետք է կայացնի բոլոր իր համար կարեւոր եւ կենսունակ եւ վճռորոշ հարցերը, թե այդ որ գրասենյակ, որ աշխատասենյակում է այդ որոշումը կայացվել, հայ ժողովրդի ինչու տեղյակ չի եղել այդ որոշումից։ Պարզվում է, հայկական կողմը այդ որոշումը կայացրել է, էլի չեն բացում հանգամանքները, եւ ռուսական կողմին խնդրել է դա փոխանցել թուրքական կողմին։ Այստեղ հարց է ծագում, բանակցների ինստիտուտի մասին հայտնի դարձավ դեկտեմբեր ամսին։ Դրանից առաջ սեպտեմբեր ամսին նախորդ տարվա Էրդողանը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով իր հետ առանձին հանդիպում է խնդրել։ Հիմա անհասկանալի է ի վերջո, դու վերջը թուրքերի հետ ուզում ես հարաբերություն եւ կոնտակտ ստեղծել Վրաստանի միջնորդական ջանքերի շնորհիվ, ռուսական կողմի ջանքերի շնորհիվ, այսինքն որտեղ որևէ խոստանալու պոտենցիալ եւ հնարավորություն կա, Նիկոլ Փաշինյանը խոստանում է այն թեթևաբարո կնոջ նման, բոլորի խոստումներ է տալիս։ Այդպես էլ հասկանալի չդարձավ, կամ այսինքն ողջամիտ ամբողջ կասկածները կան, որ Նիկոլ Փաշինյանը նաեւ այս ամբողջ ընթացքում փորձում էր նաեւ
Ալիևի հետ, չէ՞, ուղիղ կապի դուրս գալ։ Նման խոսակցությունների տարատեսակ մեկնաբանություններ եղան, ինքը օպերատիվ կապ ստեղծեց։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը փորձում է իր պատկերացմամբ, հասկանում եք, բոլորի հետ հարաբերություններ իբր ստեղծել, բոլորին խոստումներ է տալիս։ Վրաստանին ասում է դու միջնորդիր թուրքերի հետ խոսեմ, ռուսներին առանձին է ասում դու միջնորդիր թուրքերի հետ խոսեմ։ Ասում են դա խաղաղության դարաշրջանն է։ Գիտեք, հասկացանք խաղաղության դարաշրջանը, այդ խաղաղության դարաշրջանի մեջ սկզբունք գոյություն ունի, թե չունի։ Չէ, բայց մենք մի հիմա միջդեմա պատերազմ ենք տեսնում։ Այո, դու վերջը, լավ, այդ ամեն ինչն էլ մի կողմ դնենք, դու վերջը որևէ սկզբունք ունես, քո համար որևէ կողմի, օրինակ միջնորդական առաքելությունն է ավելի կարևոր, թե չգիտեմ, պակաս կարևոր, դու ինչ սկզբունք ունես, այսինքն դու ունես անհակ ցանկություն Էրդողանի հետ հարաբերություններ կառուցելու, պատգամավորի հարցինի պատասխան ասում ես, որ ըստ էության գցում ես ռուսների գրպան, ասում ես, դեռ ռուսների միջոցով են փորձել, հետո Էրդողանը գաղտնազերծում է, որ այդքան է ռուսների միջոցով չես փորձել, այլ Վրաստանի միջոցով ես փորձել, այսինքն արևմտյան այդ ամերիկյան ավելի շատ ազդեցության գոտի ես փորձել մտնել, հասկանում եք, այս մարդը, դրա համար եմ ասում, որպես ձեր հարցի պատասխան, ամեն ինչ փորձում է, բոլորին խոստումներ է տալիս, բոլորին համատարած խոստումներ է տալիս։ Տեսեք, նույն այդ համաժողովին մասնակցել է գագաթնաժողովին, հանուն ժողովրդավարության։ Ես վստահ եմ, ամերիկացիները հասկանալի է, չէ, ինչ բան մեջ իրեն ներքաշեցին, երբ որ հակառուսական, հակաչինական, հակաիրանական, այո, համաժողովերը մեզ ոչինչ չտվեց դա, բայց տեսեք, համենտեղ է փորձում Սիրաշահել, լավը Երևալ, համ այս լարի վրա է խաղում, բոլոր լարերի վրա խաղում է, միայն թե ամեն կողմից մի փոքրիկ շանս եւ հնարավորություն եւ բարձիկ ստանա իր իշխանությունը պահելու բացառապես, բայց այս արկածախնդրությունը լավ բանի չի հանգեցնելու առասարակ քաղաքականության մեջ, այո, Հայաստանի համար, Հայաստանի համար սա լավ բանի չի կարող հանգեցնել առասարակ քաղաքականության մեջ, այս գավառական շուստրությունը չաշխատող բան է, այն էլ երբ խոշորների փորձում ես մի անգամ մենք տեսանք Արցախի տեսքով, թե դա ինչի է հանգեցնում։ Այո։ Իդեպ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված ընդհանրապես բանակցային օրակարգը որևէ մեկին պարզ է, թե պարզ չէ, այսինքն այդ մարդիկ, որ նստելու են, չէ, մի քանի օրից սեղանի շուրջ, ինչ թեմաների շուրջ են զրուցելու։ Իհարկե պարզ չէ։ Պաշտոնական հարաբերություն։ Ես հիշում եմ, որ հայ-թուրքական առաջի այդ Սերժ Սարգսյանի օրոք գործընթացի ժամանակ շատ պարզ էր, հա, ինչու շուրջ են զրուցում, ինչի մասին է խոսքը, հիմա ինչ է։ Տեսեք, թուրքական կողմը ասում է, որ ամեն ինչ համաձայնեցված է նաև Ադրբեջանի հետ։ Մինչ սա նախապայմաններ են գոյություն ունեցել, որոնք ըստ էության խանգարել են առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորմանը։ Հիմա այս իշխանությունները ասում են, որ դե ինչպես նախորդ իշխանությունները, մենք էլ ենք առանց նախապայմանների գնում հարաբերությունների կարգավորման։ Բայց ամբողջ խնդիրը նա է, որ այդ բոլոր նախապայմանները Նիկոլ Փաշինյանը կատարել է, ուղակի կամ անուղակի կատարել է։ Արցախը կատարել է։ Արցախի հարցը օրակարգից դուրս է եկել, դուք նկատել եք որևէ, չգիտեմ, միջոցառման ժամանակ, արտաքին մեր քաղաքական օրակարգում, առաջնահերթությունների, չգիտեմ, օրակարգում, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցը դրված է, այնտեղ այլևս, հա, ուղիղ տեքստով ասում է, այլևս գոյություն չունի հակամարտության հարց, Արցախի հարց այլևս գոյություն չունի, այստեղ այդպես մեղմ փորձում են Արցախ չգնալ, վախենում են Արցախ գնալ, պաշտպանության նախարարը գնում է օրինակ Արցախ, դա նաև ևս պատճառ է հանդիսանում հաջորդ օրը իրեն աշխատանքից ազատելու։ Արցախի հարցը դուրս եկավ։ Ցեղասպանության միջազգային ճանաչման մասին որևէ մեկի շուրթերից վերջին անգամ երբ եք լսել, կամ առասարակ մեր արտաքին քաղաքականության օրակարգում, առաջնահերթությունների օրակարգում, չգիտեմ, կառավարության ծրագրում, Հայաստան Հանրապետության ռազմավարության ծրագրում եւ առասարակ ռազմավարական նշանակության մեր փաստաթղթերում որևէ տեղ արձանագրված է երկու տողից ավել, որ մեզ համար առաջնահերթություն է
ցեղասպանության միջազգային ճանաչումը, այսինքն ցեղասպանության միջազգային ճանաչման մասին էլ են ըստ էության, եւ սա սեպտեմբերի 27-ից հետո չի իդեպ ստեղծվել այս իրավիճակը, 18 թվականից հետո շատ ակնհայտ է այս միտումը, որը եթե անգամ որևէ դրական պրոցես եղել է եւ փորձել է դիվիդենդներ շահել, դա այո, հայ դատի բացառապես ջանքերի շնորհն է եղել։ Եվ երրորդը, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցք, որը շատ վստահ տոնով թուրքերը եւ ադրբեջանցիները պնդում են, որ կյանքի է կոչվելու, իդեպ նաեւ թուրքական մամուլում հրապարակված այդ հայտնի ճանապարհային քարտեզում եւս մեկ անգամ նշեմ, որ նշված էր, որ մայիս-հունիս ամուսիներին կյանքի է կոչվելու նաեւ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը, այսինքն այդպես հայտարարում են, որ առանց նախապայմանների հարաբերությունների են գնում, բայց ակնհայտ է, որ այս իշխանությունները ակնհայտորեն կատարել են այդ բոլոր նախապայմանները Թուրքիայի համար, եւ նաեւ այդ բանագնացներն է շատ, չգիտեմ, հետաքրքիր ասեմ, զավեշ տալի ասեմ, ողբերգական ասեմ, մեր բանագնացի հետ կապված, մեր բանագնացը եւ Սերդար Քլչը, թուրք բանագնացը, դե 84 թվականից մարդը ԱԳՆ-ում է աշխատում, երբ դեռ անգամ Ռուբեն Ռուբինյանը չէր ծնվել, մարդը եղել է Ճապոնիայում Թուրքիայի դեսպան, Վաշինգտոնում Ամերիկայում Թուրքիայի դեսպան, Լիբանանում է Թուրքիայի դեսպան եղել, ազգային անվտանգության խորհրդի կարծեմ նաև քարտուղար է եղել, պատկերացնու եք, մարդը 84 թվականից ԱԳՆ-ում է աշխատում, միայն այդքան, այսինքն Ռուբինյանի տարիքից եւ ավել չափ փորձ ունի, բայց նաև ես էստեղ գիտեք, եթե անգամ որևէ փորձառու մեկը լիներ մեր բանագնացը, դրանից լուրջ ակնկալիքներ սպասել հնարավոր չէր, որովհետեւ ակնհայտ է, որ պրոցեսը ամբողջությամբ Նիկոլ Փաշինյանն է, այսպես ասած, կառավարում, եւ նաև ինքը այդպես հայտարարեց ի պատասխան այն քննադատությունները, որ Ռուբինյանը չափից դուրս անփորձ է փորձառու թուրք դիվանագետի հետ բանակցելու համար, ասում է, ինձ համար կարևոր է, որ իմ թիմից լինի եւ ինձ վստահելի լինի, թե որքան փորձառու կլինի, պարզ է, որ դա իրեն ամենևին պետք է, իրեն պետք է, որ հավատարիմ լինի, իրեն հավատարիմ լինի։ Եվ ապրիլի 24-ից առաջ կարծում եմ մենք եւս մեկ ցնցման մեջ կընկնենք, հավանաբար այս հայ-թուրքական գործընթացի հետ կապված, եւ փորձենք զրույցը ամփոփել թիմ ընտրություններով, հա՞։ Այո։ Թիմ ընտրությունները ես չեմ հիշում նման, կարելի է չվախենամ այս բառը օգտագործել, խայտարակ իրավիճակ դիմերում, երբ անհասկանալի ով որտեղ ընտրվեց, հիմա ով է ավականի, մի 8 հոգի երթվում են բան համայնքի ղեկավար դառնալու հետ կապված, ընտրվելուց հետո ինչ-որ դատական պրոցեսներ, ավականների նիստերի տապալում, Թալին, չգիտեմ, Վարդենիս, Փարաքյար, Վանաձոր, մի խոսքով, ինչ է կատարվում թիմերում, սա ինչի արդյունք է։ Խոսվում է այն մասին, որ սա իշխանության բռնազավթում է ԿՊ-ի կողմից տեղական մակարդակով։ Նման ձևակերպում կարող ենք օգտագործել։ Իհարկե կարող ենք, դուք ընդհանրապես օրեր առաջ տեսաք, որ Փարաքյարում ի վերջո ընտրեցին համայնքապետ, իրար մեջ բաժանեցին, ասում են 2.5 տարի ես կիշխեմ, 2.5 տարի դու կիշխես։ Ու ամենաքիչ ձայներ հավաքած տեխնացում դարձավ ավակաբան քաղաքապետ։ Ամենաշատ ձայներ ստացած ուժերից մեկը առհասարակ ինձ համար գոնե անհասկանալի ինքնաբացարք ներկայացրեց եւ դուրս եկավ այս ամբողջ պրոցեսից, եւ դուք տեսաք, որ այդ ամբողջ պրոցեսը կոորդինացնում էր ԿՊԱ-ական պատգամավոր Հայկ Սարգսյանը, այնտեղ նստած, նաեւ իր հետ բերել էր Վահագն Ալեքսանյանին էր բերել, այո, եւ իրենց հրատվամիջոցներին էին բերել, այսինքն մարդիկ չեն էլ թաքցնում, հասկանում եք, որ Նիկոլ Փաշինյանը չի հանդուրժում, որ թիմում կարող է ոչ ԿՊ-ական համայնքապետ լինել, չի թաքցնում անգամ սա, նախ փորձեց թիմերի հաջորդ օրը, երբ խոշոր քաղաքներում պարտության մատնվեցին, եւ պարտության մատնվեցին ահրելի գործադրված վարչական ռեսուրսներից եւ այդ տերորից հետո, պատկերացնու եք, անգամ այդ պայմաններում խայտարակ պարտության մատնվեցին, Նիկոլ Փաշինյանը փորձեց վերադառնալ իր այդ ժողովրդավարության իբր ակունքներին, հիշում եք, գրառում արեց, ասում է, բա ժողովրդավարությունը սա է, միջի որ իշխանությունը, երբ մենք պարտվում ենք, այո, բայց մենք բազմաթիվ տեղեր, սկսած Վարդենիսից, ականատես եղանք նրա, թե ինչ
teror էր իրականացվում բոլոր այն համայնքապետերի եւ հնարավոր միավորումների դեպքում, որոնց դեպքում ԿՊ-ն պարտվում էր, բոլոր այդ տեխնացուների նկատմամբ, նաեւ Թալինում թե ինչ տեղի ունեցավ։ Գիտեք, ես անկեղծորեն ուզում եմ հասկանալ, Նիկոլ Փաշինյան իսկապես լավ է զգում այս իրավիճակից։ Ինքը իսկապես կարծում է, որ եթե ստիպեց Հայկ Սարգսյանի միջոցով, չգիտեմ, ինչ որ սպառնալիքներ գործի դնելով, չգիտեմ, իբր հեղինակությունների, ինչ որ թաղային հեղինակությունների գործի դնելով փորձեց այնպես անել, որ համայնքապետը իբր ԿՊ-յական դարձավ կամ ԿՊ-ն ստանձնեց այդ պաշտոն, ինքը իսկապես կարծում է, որ իշխանություն ունի եւ ժողովրդի վստահությունն ու սերը ունի ամենևին։ Իսկ մնացածի մասով ես նաեւ անդրադարձել եմ, իշխանությունները ազգային ժողովն ու իրար հերթ չտալով փորձում են նաեւ ապացուցել, որ դիմընտրությունների ժամանակ իրենք շատ ամենաշատ ձայներ, ամենաշատ քվեներն են ստացել, այո, ինչ որ տոկոսային հարաբերակցությամբ, բոլոր են տեղերում էլ որտեղ որ իբր ԿՊ-ն է հաղթել, հաղթել են մարդիկ, ովքեր պարզապես ԿՊ-ի կուսակցությամբ են մասնակցել եւ տվել են իշխանության ներկայացուցիչներ։ Նախկին, ասենք, օրինակ, գիտեք, օրինակ, չգիտեմ, էլի Արսենյան Աշոտի 15 տարվա հանրապետական պատգամավոր ամենահարգանքով իր նկատմամբ Որթու Վահագն Արսենյանի հետ Ջերմուկում օրինակ ԿՊ-յով է մասնակցել ընտրություններին, ԿՊ-ն այդ հաղթանակի հետ ի՞նչ կապ ունի։ Կամ ես էլի օրինակներ կարող եմ վերել, երբ որ նախկին իշխանության ներկայացուցիչներ են այդ մարտիկի եղել, կապանում իրենց տեխնացուների շարքը ամբողջովին նախկին հանրապետականներին, օրինակ հաղթել է երիտասարդ, ով ես ազգային ժողովում եմ ասել, ով 2017 թվականի ընտրությունների ժամանակ մրցում էր գործող հանրապետական մարսպետի հետ, որ մարսպետից շատ ձայն հավաքի հանրապետականի համար։ Հիմա իրենք այդ երիտասարդի օրինակ հաղթանակով այդպես քաղաքական երաշխապության մեջ են ընկել, ինձ համար գոնե անհասկանալի։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստատեսողներ, շեշտեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք ՀՀ ԱԺ պատգամավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Ագնես Ախամոյանին, կհանդիպենք։